Այո, Աստված բարի է եւ նրա ողորմությունը հավիտյան է։ Գիտեք, որ այս ժամը այն պահն է, որ երկրպագության մասի պետք է խոսենք եւ միասին կանգնենք ամենակարողի առջեւ երկրպագության։ Ռոմեացի 11-րդ գլխի 33-ից 36-րդ խոսքը պետք է կարդամ, բայց 33-րդ խոսքը առայժմ։ Պողոս Առաքյալը կարծես բացականչելով ասում է. Ով Աստծո մեծության եւ իմաստության եւ գիտության խորությունը, ինչպես անքննելի են նրա դատաստանները եւ անհասկանալի են նրա ճանապարհները։ Երկրպագության ինչպիսի հիասքանչ դրսևորում, Աստվածաճանաչողության ինչպիսի դրսևորում, ով Աստծո մեծության եւ իմաստության գիտության խորությունը, ինչպես անքննելի են նրա դատաստանները, անհասկանալի են նրա ճանապարհները, օշտիալ լինի նրա անունը։ Մեր Աստված մեծ է եւ չկա մեկը երկնքում ու երկրի վրա, որ կարող լինի համեմատվել նրա հետ։ Նա բացառիկ է։ Ամեն։ Եվ 34-րդ խոսքը, որովհետեւ ով իմացավ Տիրոջ միտքը, կավ ով եղավ նրան խորհրդակից։ Գիտեք, Աստծո խոսքն ասում է, որ նրա մտածմունքները, նրա խորհուրդները շատ տարբեր են մեր խորհուրդներից, որովհետև նա մեր Աստվածն է, որովհետև նա մեր արարիչն է, դրա համար նրա մտածմունքները, նրա խորհուրդները շատ մեծ են ու երբեմն էլ մեզ համար անհասկանալի։ Բայց եթե մեր կյանքում բաներ կա, որ մենք չենք հասկանում, թե ինչի համար ենք այս ինչ կամ այն ինչ բանի միջով անցնում, սա չի նշանակում, թե Աստված անարդար է, որովհետև ոչ ոք չի կարող ամբողջովին ըմբռնել Տիրոջ միտքը, բայց նա արդար է իր բոլոր մտածմունքների եւ գործերի մեջ, նրան ճանաչողը կասի ամեն, ամեն։ Աստվածաբաններից Բարկլին ասում է, ժամանակներ են լինում մեր կյանքում, որ ուղղակի պետք է ասել, Տեր, թեկուզ չեմ հասկանում քո մտածմունքները, բայց միևնույնն է, ամբողջովին վստահում եմ քո սիրուն։ Ամեն։ Որովհետև նա հավատարիմ է, նրա մեջ բնավ անիրավություն չկա, դարձվածքի շուկ չկա, ամեն բարի տուրք տրվում է վերից լուսո հորից, օրդիան լինի նրա անունը։ Եվ 35-րդ խոսքը, կամ ով նրան առաջուց մի բան տվեց, որ նրա հատուցումը առնի նրանից։ Այստեղ ուզում եմ հարց ուղղել մեզ, սիրելի եկեղեցի։ Իսկ կարող է մեր մեջ կարծիք կա, որ մենք գալիս ենք եկեղեցի, Աստված պարտավոր է մեզ ինչ-որ բան տալու, կամ մենք ինչ-որ ծառայություն ենք անում նրա համար, Աստոտան համար, Աստո ժողովրդի համար, ակնկալելով, որ նա պարտավոր է հատուցանել մեզ։ Աստծո խոսքն ասում է, նրան ոչ մեկ սկզբից ոչինչ չի տվել, որպեսզի հատուցում առնի նրանից։ Իհարկե Աստված բարի է, նա խոստացել է, որ չի մոռանա որևէ սիրո աշխատանք, որ մենք ծառայել ենք եւ ծառայում ենք Սուրբերին եւ վարձահատույց է լինելու, բայց դա նրա համար չէ, որ նա պարտավոր է, ուղղակի նա այդպես որոշել է իր մեծ սիրո պատճառով։ Լսեք, թանկագիններ ջան, ոչ ոք նրանք սկզբում մի բան չի տվել, որ նրանից պահանջի, այլ հակառակը, նա է բոլորիս ամեն բան տվողը, եւ սա ոչ թե մեր արժանիքն է, այլ Քրիստոսի, որովհետեւ մեկ միջտորդ կա մարդկանց եւ Աստծո միջեւ, Հիսուս Քրիստոս մարդը, օրստիան լինի նրա անունը, ուրիշ մեկը չկա, Հիսուսն է։ Եվ նրանով է ամեն բան հասանելի դառնում մեզ, ոնց որ 36-րդ խոսքն է ասում, որովհետև նրանից եւ նրանով եւ դեպի նա է ամեն բան, նրան փառք հավիտյան, ամեն։ Ամեն բան սկիզբ է առնում Աստծուց եւ Քրիստոսի միջոցով հասանելի է դառնում մեզ։ Աստված է ամեն բանի արարիչը, հեղինակը։ Ինչ ունես քո կյանքում։ Լավ աշխատանք ունես, լավ ընտանիք ունես, լավ եղբայրներով, քույրերով ես շրջապատված, օրհնված ես, ինչ ունես կյանքիդ մեջ, երբեք մտքի ծայրով էլ անգամ չանցկացնես, որ սա ինքն վաստակտ է, նրանից է ամեն բան, մի քանի հոգի են հավատում, նրանից է ամեն բան, ամեն։
Եվ նրանով է ամեն բան։ Աստուծո է ամեն բան եւ Քրիստոսով է ամեն բան հասել եւ շարունակում հասնել մեզ։ Քրիստոսով է հասել մեզ փրկությունը, մեղքերի թողությունը, արդարությունը, հավիտենական կյանքը եւ այն ինչ որ մենք ունենք, որով ուրախանում ու բարձենում ենք երբեմն։ Պատճառը, հեղինակը նա է, թող նրա անունն էլ փառավորվի։ Առաջի մնացորդած 29:14-ը չեն կարող չհիշատակել այս համատեքստի մեջ։ Դավիթը կարծես աղաղակում է ասելով, որովհետև ես ով եմ եւ ով է իմ ժողովուրդը, որ կարողություն ունենանք այսպես ընծա մատուցանելու, որովհետև ամեն բան քեզանից է եւ քո ձեռից ստացածը տվեցինք քեզ։ Ով ենք մենք, որ կարողանանք նրան մի բան տալ եւ ասել, Տեր, տես մենք քո համար այսինչ բանն արեցինք, այնինչ բանն արեցինք։ Եվ Դավիթ այս հայտությունը իր սրտի մեջ ունենալով ասում է, որովհետև ամեն բան, կարող ենք ասել ամեն բան, քեզանից, քեզանից է եւ քո ձեռքից ստացած տվեցին քեզ։ Նրա ձեռքից ենք ստացել ինչ որ ունենք։ Եվ հիմա ինչ որ բան որ անում ենք նրա համար, սա նշանակում է նրանից վերցածը տալիս ենք նրան։ Մեր ցանկացած պարտավորության կատարումը դա ասում ոչ թե ինչ որ բան տալ է, այլ վերադարձնել։ Եկեք այսուհետև տալ հասկացողությունը դնենք բիգով, հասկանանք, ինչ որ անում ես, դու վերադարձնում ես ուղղակի նրան, որովհետև նրանով կանք, ապրում ենք, շարժվում ենք, շնչում ենք, նա է մեր կյանքի հեղինակը, ամեն։ Եվ մենք եթե մի բան էլ անում ենք Տիրոջ համար, եթե շատ բան ես անում Տիրոջ համար, առավոտից իրիկուն ծառայում ես Տիրոջի, իմացի, դու վերադարձնում ես նրա տվածը։ Ուզում ես ժամանակ լինի, ուզում ես ջանք լինի, իմաստություն լինի, շնորհք լինի, ինչով որ ծառայում ես Տիրոջը, դա նրանից է եւ դու վերադարձնում ես նրան։ Երբ մենք խորապես գիտակցում ենք, որ ամեն բան նրանից է եւ նրանով, սա նշանակում է, որ մենք հստակ հիմք ունենք ամեն բան այս աշխարհում ծառայեցնել նրա համար։ Ալելույա։ Ամեն բան ծառայեցնել։ Ինչ ունես։ Ավտոմեքենա ունես, թող ծառայի Տիրոջը։ Ինչ շնորհք, ինչ տաղանդ, ինչ պարգև ունես, թող տա ծառայի Տիրոջը։ Տուն ունես, ապրուստ ունես, թող ծառայի Տիրոջը։ Երեխաներ ունես, թող ծառայեն Տիրոջը։ Եթե գետերը իրենց ջրերը վերցնում են ծովից, ուրեմն պետք է նորից ինչ անեն, վերադարձնեն նրան։ Եվ այս ամենը վկայում է այն մասին, որ ամեն բան մեր կյանքում պետք է ծառայի նրա փառքի համար։ Այսինքն մեր բոլոր գործերի մեջ պետք է փառավորվի միայն, միայն, հազար անգամ կկրկնեմ, միայն նրա անունը։ Եվ առաջի Կորինթացից 8:6-ում այս խոսքն է գրված, բայց մեզ համար մեկ Աստված կա, Հայրը, որից է ամեն բաները, եւ մենք նրա համար, եւ մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որով են ամեն բաները, եւ մենք նրանով։ Ուրեմն հորից են ամեն բաները, եւ մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որով է այդ բոլոր բաները հասանելի դառնում մեզ։ Եվ ամփոփելով խոսք ուզում եմ ասել, սիրելի եկեղեցի, երկրպագության ժամը այն պահն է, որ մենք մեզ բացահայտելու ենք, թե ինչքանով ենք հասկացել, որ ամեն բան նրանից է եւ նրանով է, եւ հիմա էլ պետք է ծառայի նրա համար։ Որովհետեւ երկրպագությունը միայն Աստծուն ուղված, եւ երկրպագությունը կներեք, որովհետեւ երկրպագությունը միայն Աստծուն է ուղված, եւ երկրպագությունը տալու ժամանակ է եւ ոչ թե վերցնելու։ Մենք հաճախ մտածում ենք, որ ինչ լավ է հեսա երկրպագության ժամանակ ինձ լավ կզգամ։ Ուզում ենք, որ զգացմունքային մի հատ Աստծո ներկայությունը ապրենք։ Այդ շատ լավ է, բայց ինչ իր առաջի տեղում պետք է լինի նա։ Ես եկել եմ, որ քեզ փառավորեմ, Տեր։ Ես եկել եմ տալու։
Եվ իրականությունը դա է, որ երբ մենք այսպես ենք տրամադրված, որ ես ուզում եմ խոսքերիս մեջ շատ շռայլ լինելով իմ հոր սիրտը ուրախացնեմ, արդյունքում ես եմ վայելում երկրպագության պահը։ Եթե դու այսպես ես տրամադրված, որ սա տալու պահ է, սա անցնելու պահ է, սա զոհաբերելու պահ է, սա նրան երկրպագելու պահն է, արդյունքում դու էլ ես վայելելու։ Բայց միշտ հիշենք, երկրպագության վայելքը պատկանում է Աստծուն, օրստյալ դիտի դրա անունը։ Դրա համար եկեք կանգնենք դրա ներկայության մեջ, հատուկ ուզում եմ շեշտել նրա ներկայության մեջ, որ քո անձին ասես, լսի, դու ուրիշ տեղ չես, դու ուղղակի մի հատ հավաքույտում չես, դու բարձյալ Աստծո ներկայության մեջ ես հիմա գալիս, եւ մեր գոհության աղոթքը բարձրացնենք Տիրոջը եւ միանանք եւ միասին արժանավայել երկրպագություն բարձրացնենք մեր Աստծուն։ Շնորհակալ ենք քեզանից, մեր Տեր, շնորհակալ ենք, որ դու այստեղ ես, քո խոստման համաձայն, եւ շնորհակալ ենք քո հրաշալի խոսքի համար, որ լուսավորում են վես, որ հասկանանք, որ ամեն բան քեզանից է, որ ամեն բան քեզանով է, եւ պիտի ծառայի քո փառքի համար, Տեր։ Եւ մենք այստեղ ենք, որ մեր անձերը խոնարհեցնենք քո մեծության առաջ եւ քեզ տանք ամբողջ փառք դու պատիվը, որովհետեւ եթե մեկը մեր մեջ չկա, ով արժանի է լինելու մեծարված, դա դու ես Հիսուս, դա դու ես Հիսուս, եւ մենք քեզ ենք ուղում, մեր հայացքը, մեր ձեռքերը, մեր ձայնը բարձրացնելով քեզ, կանչում ենք քո Սուրբ անունը, քեզ տալով ամբողջ փառք դու պատիվը, դու արժանի ես, որ քո ձեռքի գործերը մեծարեն ու երկրպագեն քեզ, դու ես Տերն ու Թագավորը մեր մեջ, օրստյալ դիրիք ու անունը, երկրպագում ենք քեզ։